Հայ համայնքը մինչև այսօր ոչ մեկ վնաս ունի, ոչ նյութական, ոչ ալ մարդկային։ Պարզապես հայկական շրջաններու մէջ կը լսուին մերթ ընդ մերթ ռումբերու եւ հրթիռներու ձայները եւ օդանաւի ձայները, ինչպէս նաեւ ԱԹՍ-ներու ձայները։ Ընդհանրապես մթնոլորտը հանդարտ է պատերազմականօրէն, բայց անշուշտ բնականաբար մտահոգութիւն կայ, բայց խուճապի ոչ մեկ երեւոյթ կայ։ Ամէն մարդ մտահոգ է, որ ինչ պիտի բերեն յառաջիկայ օրերը, որովհետեւ ոչ ոք կրնայ կռահել ինչպէս պիտի շարունակուի պատերազմը։ Բայց մինչեւ այսօր ոչ մեկ վնաս կայ, պարզապես ձայներ կը լսուին։ Պատերազմի առաջին շաբթուայ ընթացքին հայկական վարժարանները փակ էին, բայց անցեալ շաբաթ արդէն 16 վարժարաններէն 12-ը բնականոն սկսան, բացին իրենց դռները, իսկ մնացած չորսը դասաւանդութիւնները կատարեն առցանց ձեւով։ Ընդհանրապես բաւական հեռու են, կարելի ինքնաշարժով 20 կամ 35, 30 րոպե հեռաւորութեան վրայ, կիլոմետրերով, այսինքն հեռու են։ Հիմնականի մէջ այդպես են, նայած շրջանը, այսինքն, որտեւ ինքնին Բեյրութը շատ ալ մեծ չէ եւ ընդհանրապես ռմբակոծուած շրջանները Բեյրութի հարավային արուարձաններն են, իսկ հայկական շրջանները Բեյրութի հյուսիսային արուարձաններն են։ Այսպես ադոր համար քիչ մը հեռու է։ Այդ շէնքը, որ ռմբակոծուեցաւ, կարծեմ հինգշաբթի եւ ուրբաթ առտու երկու անգամով, կը գտնուի հայկական հայաբնակ Պուրճ Համուդի ծայրամասին մէջ, Նապաա կոչուած շրջանի մէջ, ուր հայկական բնակչութիւն գոյութիւն չունի։ Իսկ շէնքին մէջ նաեւ հայեր չեն բնակիր, լիբանանցիներ են, որ կը բնակին։ Մօտ, այսինքն այդ ռմբակոծումը ամենամօտն էր հայկական շրջաններու, բայց նաեւ կը գտնուէր Պուրճ Համուդի, հայաբնակ Պուրճ Համուդի ծայրամասի մէջ։